Քանի որ ապրիլյան պատերազմը եւ ապրիլյան գործողությունները դեռևս թեման ամեն դեպքում արդիական է որակարգում եւ հանձնաժողովի ժողովի շրջանակում են այդ մասին անընդհատ խոսում եւ իրադարձությունների հետ կապված կարծիքները տարբեր են եւ հարցազրույցներ են դեռևս շատ նախքին եւ ներկա զինվորականներ տալիս եւ շատ հակասական են լինում իրենց կարծիքները։ Կուզեմ դու որպես մասնակից նաեւ դրան անդրադառնաս ամեն դեպքում։ Տեսեք, ճիշտ արդիական է թեման, հա, բայց նաև շահարկումների տեղի կա տալիս այդ արդիականությունը, որի համար ես խիստ մտահոգ եմ, որտեղ չի կարելի առհասարակ այդ Հայաստանի համար սակրալ կատեգորիաները առհասարակ շահարկման թեմաներ դարձնել։ Իսկ ինչ վերաբերում է հանձնաժողովին, կա պահանջ, հասարակական պահանջ կա, որպեսի զոհվածների ընտանիքի անդամները, մասնակիցների ընտանիքի անդամները ուզում են հասնել ինչ-որ ճշմարտություն իմանան, որն է ճշմարտությունը։ Այսինքն կա հասարակական պահանջ, ու պետք է նաև այդ հասարակական պահանջը բավարարով մարմին։ Տեսեք, ունենք տարբեր քնիչ հանձնաժողովներ ազգային ժողով, եղավ մարտի 1-ի հետ կապված, հոկտեմբերի 27-ի հետ կապված, հա, որոնք որ մի քիչ ավելի մոտ են պատերազմին, ու ենթադրում են, որ սա հասարակական պահանջը բավարարելու համար է։ Թե հիմա հասարակական պահանջը կբավարարվի, թե չէ, հանձնաժողովի տված եզրակացության, սպասենք եզրակացության, մինչև եզրակացությունը ես չեմ շտապի որևէ կարծիք արտահայտել, որտեղ իրական հանձնաժողովը բոլոր աշխատանքները գաղտնի է, փակ գիտեն ընդհանրել այն մարդիկ, ովքեր էգզեկուցել են, եւ այն մարդիկ, ովքեր գտնվում են հանձնաժողովի կազմի մեջ։ Ես ենթադրում եմ, որ որևէ արտահոսք չի եղել, որպեսզի հասկանամ ինչ, ոնց եւ այլն։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ զեկուցել են, նույնիսկ շատ հարազատ մարդիկ են եղել, մարդիկ լեռել են, ասել են սպասենք հանձնաժողովի եզրակացությանը։ Այդպես դուք ասում եք հասարակական պահանջ, բայց այստեղ կա նաև պետական գաղտնիքի խնդիր, այս դեպքում հասարակությունը ամբողջապես չի իմանալու ինչ է կատարվել, ու իսկ այն ինչ որ թույլատրել է արդեն այս 4 տարիների ընթացքում խոսվում է, հարցազրույցներում ասվում է, ու հասարակական պահանջի պահը այս դեպքում հաստատ այն մակարդակում, որ ուզում ենք հասկանալ բավարարվելու, չի բավարարվելու, որտեղ բնականաբար պետական գաղտնիքի խնդիր կա ու հասարակությանը դա հասանելի չի լինելու։ Այո, ճիշտ եք ասում, կա պետական գաղտնիք, որը որ լայն հասարակություններին միանշանակ հայտնի չեն լինելու, սակայն կա այստեղ այն հերթական միֆերը, հա, որ սոված են եղել, խոտ են կերել, փամփուշ չի եղել, այս մեկ չի եղել, այն մեկ չի եղել, ու հանձնաժողովը հուսով է ու վստահ է, որ նաև այս միֆերին պատասխան է տալու։ Ու այս մասով, այո, հասարակական պահանջը պետք է բավարարվի, պետք է ծնողները իմանան, որ իրանց երեխաներին փամփուշ մատակարարելու համար զոհվել են զինծառայողներ, Թորյան Հայկ, Ղարեբյան Հրանտ, Գագիկը վարորդը 4-րդ գումարտակի, հա, այսինքն ու նման այլ անուններ, որոնց ես չեմ իմանում, բայց ես ասում եմ, սա մենակ մի զորամասի, մի պաշտպանական շրջանի մասով, բայց հասարակությունը պետք է իմանա, որ վառելիքը եղել է, որ հաց եղել է, ջուր եղել է, ու սա պատերազմ է, եւ հնարավոր է նաեւ ինչ որ կա մի ժամանակահատված, որ ժամանակային շրջան, որ ջուր չունենա, զորքը, հաց չունենա, բայց սա նորմալ ու հանձնաժողովը այս հարցերին կտա պատասխաններ իր եզրակացության մեջ։ Իսկ այն մասով, որը որ թույլատրել է, պետական գաղտնիքի խնդիր չկա, հանձնաժողովը կփարատի բոլոր, այսինքն ես գտնում եմ, որ դրա համար է ստեղծված հանձնաժողովը։ Սպասենք հունիսի 4-ին, հա, հունիսի 4-ը սարերը հետևում չի, երբ որ հանձնաժողովը իրավունքի ուժով կդադար իր գործունեությունը ծավալել, ու կտա եզրակացություն։ Դեռ մենք արդեն ականտեսնենք, որ մեկ տարվա ընթացքում տարբեր աստիճանի զինվորականներ, պաշտոնաթող նախագահ եկավ, հա, ՊԲ նախկին հրամանատար եկավ, նաև շարքային ու սպայակազմից են մարդիկ գալիս, որոնց մենք չենք ճանաչում, հաշուտ գիտենք, բայց չգիտենք ովքեր են գալիս, հա, հնչեղ անուններն են, հա, որ մեզ ծանոթ են, ու ամսի 4-ին կստանանք, 4-ից հետո արդեն հունիսի ընթացքում մենք կստանանք նաև հանրության համար հնարավորության սահմաններում թույլատրելի եզրակացության մեր բաժինը, եւ որպես մասնակից, եւ որպես երիտասարդ եւ այլն, կստանանք նաև մեզ հետաքրող հարցերի պատասխաններ։ Այն որ չստանանք, արդեն կսկսենք հարցադրումներ անել։ Հեկտարների, այսպես ասած, կորցրած հեկտարների պահն է շատ շահարկվում, եւ Լևոն Մնացականյանի հանձնաժողով գալուց հետո էլ էլի եղան հարցադրույցներ անգամ փորձառու զինվորականներից, այդ հեկտարները մի քանի անգամ ավել էին իրենց հարցադրություններով։ Ես հիմա հարցս ուզում եմ այսպես տամ. արդյոք պահանջ կա իրենց ասված խոսքի համար իրենց էլ բերել եւ ասել ապացուցեն։ Տեսեք, որ ի վերջո հասարակական կարծիք ստեղծում են իրանք, չէ՞, ինչ որ ընդրադարձված ունեն, ինչ որ իրենց հետևից գնացող
մասա կա, որոնք իրենք կարծիք են ստեղծում։ Տեսեք, ուրեմն ես աշխարհագրագետ չեմ, հա, ոչ էլ այնպես հստակ պատկերացումներ ունեմ, բայց թե գեներալ լեյտենանտ մնացականը, թե հանրապետության պաշտպանող նախագահը եւ այլ բարձրաստիճան սպայակազմը, ասում եմ, որ եկեք դնենք քարտեզը եւ չափագրենք։ Ես կարծում եմ, որ հանձնաժողովը դա կանի։ Ես նաև ընկերներ ունեմ աշխարհագրագետներ ու նաև ունեմ ծրագրավորող ընկերներ, ովքեր որ դրել էին քարտեզով չափել էին եւ ասում են, որ չէ, 800 հեկտար չկա։ Կա ավելի պակաս, հա, 400 հեկտար։ 300-ից 400 հեկտար ասած, բայց իմ կարծիքով իհականը այն չի, թե քանի հեկտար է։ Մենք ունենք խնդիր տարածքային կորուստներ։ Սա է մեր գլխավոր խնդիրը, մենք պետք է պարզենք, թե ինչ է տարածքային կորուստները եղել։ Թե 300-ը 400-ը իմ կարծիքով էական չի, հա, տարածքի չափը, որտեվ դա խիստ հետևանքի, ինչ որ հետևանքի արդյունքում է դա եղել, ինչ որ պատճառներն եղել, որ մենք տարածքներ կորցրել։ Սակայն ես նայում եմ նաև հետևյալը, որ նորմալ է նաև, որ տարածքներ են կորցրել։ Թեև լայնամասշտաբ մարտական գործողությունները չպլանավորած, չնախատեսված, երբ որ զորքը իր բնականոն ծառայությունն է տանում, մարտական հերթապահությունը ու հակառակորդը սադրում է ողջ երկայնքով լայնածավալ գործողություններ։ Այստեղ պատերազմ է։ Այդ 94 թվականը կարողացանք ազատագրել, այս անգամ էլ, սակայն մենք խնդիրը, մարտական խնդիրը մենք լուծել ենք։ Որտեւ եթե մենք ուսումնասիրում ենք հակառակորդի լայնածավալ գործողությունների նպատակը որն էր, այդ հանրահայտ բլիցկրիգը, հա, Թալիշի եւ Ջաբրայելի ուղությամբ գալ, մխրճվել դեպի Աղդամ եւ Աղդամից հարձակվել Ստեփանակերտ։ Այսինքն զորքը այս խնդիրը կատարել է։ Կանխելով։ Այո, կանխելով հակառակորդի կայծակնային պատերազմի ձևաչափը։ Որտեւ եթե հակառակորդը չի հասել իր խնդիրը չի կատարել, նշանակում մենք մեր զորքը պատվով կատարել ենք իր արջև դրված մարտական խնդիրը, այո, զոհերի եւ տարածքային կորուստների գնով։ Բայց ո՞րն էր ավելի լավ, ունենալ միջև 800 հեկտար ոնց շրջանառումա տարածքային կորուստներ, թե առհասարակ Արցախ աշխարհը հայտնվեր հակառակորդի ձեռքում։ Ես գտնում եմ, այո, ես փաստում եմ նաեւ գեներալ լեյտենանտ Մնացականյանի այն խոսքերը, որ մեր զինված ուժերը կատարել են իր արջև դրված մարտական խնդիրը, որը իմ կարծիքով քննարկման նույնիսկ ենթակա չէ։ Այո, ունեցել են խնդիրներ, սակայն մարտական խնդիրը կատարել ենք։ Մի հարց եմ եւ կավարտենք այս թեման, եթե պարոն Մնացականյանի հետ կապված ինչ-որ բան կա, հիշելու հետաքրքիր դեպք կամ պատմություն կուզեմ, որ հիշեք։ Դե իմ հիշողությունները միշտ կապված են այն մարտական դիրքի հետ, որտեղ որ ես եղել եմ, կապված է եղել իմ զինակից ընկերների հետ։ Դե Լևոն Մնացականյանի մասով ես այս բան ձեռնպակը մնամ, որտեղ հայտնի արդեն լայն հասարակությունները արդեն է, թե պարոն Քոչարյանի հարցազրույցն են տեսել, հա, կենտրոնի Պետրոսի հետ, հա, թե ինչպես այնքը պատմում հրանտի պատմությունը կապված Լևոն Մնացականյանի հետ, ինչպես նաև տեսել են, թե ոնց եմ։ Բայց ամեն դեպքում հիշեցնես, լավ կլինի։ Դե ինձ համար գեներալ Մնացականյանը զինված ուժերի լավագույն կադրերից մեկն է, հա, ես պատիվ եմ համարում, որ նրա պաշտպանության բանակի հրամանատար եղած ժամանակ կատարել եմ տարելումի ժամկետային ծառայությունը, ինչպես նաև պատիվա նման գեներալների ենթակայության տակ մարտական խնդիր կատարելը։ Ինձ համար Մնացականյան դա գեներալի կատարելատիպն է, որին ես կցանկանայի տեսնել զինված ուժերում։ Այսինքն ինձ համար ցավ է, որ Մնացականյանը գլխավորում է ներքին գործերի, այսպես կոչված, հա, զինված ուժերը, հա, ոստիկանության պետն է, այս ինձ համար ցավալի է ու մտահոգիչ է, ուզեի տեսնել նրան զինված ուժերում։ Իսկ ինչ վերաբերում է մարտական գործողություններից, միշտ իմ մտքում մեր հակատանկային դասակից Հարամանյան Հենրիկն է, ինքը զոհվեց կռվի ժամանակ, սակայն նման բարի, նման մարդկային որակներ, չգիտեմ, էլի իր աչքեր, իր բան միշտ իմ հիշողությունների մեջ է, որտեղ ինքը շատ, չգիտեմ, ինքը մաքրության կերպար էր, այսինքն զինվորների մեջ ինքը մաքրության կերպար, որտեղ երբևէ չէր խափում, նվիրված էր, չգիտեմ, ինքը միշտ ինքն է, էլի իր զոհման, այդ զոհվելու լուրը, որ իմացանք, ինձ համար այդ շատ ցավալին դա էր, էլի ես համարում եմ, որ դա ոչ միայն իր ընտանիքի, այլ նաև իմ ու իմ արտական ընկերների կորուստն էր։ Ապրիլյան պատերազմից հետո մի տեսակ ինչպես Արցախյան պատերազմի դեպքում մասնակիցների թիվը նենց ակտիվ ավելանում է, այդ երևույթին ապրիլյան մասնակից գրվելու, այսպես ասած, որտեղ շատերը իրոք մասնակից գրվեցին։
հաստատություններում, գրքույկներում։ Տեսեք, Շուշի ազատագրման համար մասնակցեցին 1300-ից 1400 մարդ, բայց այսօրով մենք կարող ենք հաշվարկել, եթե ոչ 3, ապա 4, եթե ոչ 5, ապա 3-4000 մարդ ստացել է Շուշի ազատագրման մասնակցի այդ մեդալը, հա։ Այսինքն չամենում արդեն մեր սերունդն էլ պարգևա տրվի այդ մեդալով որպես ապրիլյան մարտական գործոն։ Իհարկե սա ցավալ է, որովհետև յուրաքանչյուրս պետքա մնանք այն վերմակի տակ, որը որ մեր համար կարված է եղել։ Այսինքն դա եսիմ ինչ երջանկություն չի, որ մարդիկ մասնակցել են, վիրավորվել են, զոհվել են, կամ մենք որ մասնակցել ենք, մեր ընկերները զոհվել են, մեր ընկերները վիրավորվել են, հա սա երջանկություն չի, որ մի հատ էլ մենք ուրախանանք, ասենք տեսեք մեր կրծքից ինչ-որ կախած է, եսիմ ինչ մեդալ կամ մեր զինգրքույկներով նշած է մարտական գործողությունների մասնակից։ Թե սրա ցանկությունը որն է, ես չեմ կարող սա պատասխանել։ Իմ կարծիքով սա ճիշտ չի, սա ազնիվ չի, ոչ թե մեր ողջերիս նկատմամբ, այլ մարդկանց նկատմամբ, ովքեր իրենց կյանքի գնով ամենակարևոր բանը տվեցին հայրենիքին։ Այս մարդկանց հիշատակի առաջ մենք մեղավոր ենք, ու քանի կան նման կատեգորիաներ, ովքեր որ մտնում են ինչ-որ կեղծ օրակարգի մեջ, մտնում են կեղծ մասնակցի այդ սաղավարտի մեջ, չգիտեմ, սա արեցինք, նա արեցինք, լավ արեցիք, դա իրական մեր պարտականությունն է եղել, այո, կային հերոսներ, բայց մեծ հաշվով դա մեր պարտականությունն է եղել, ու եթե դու մասնակցել ես, դու չես մասնակցել, որ քո զինվորական գրքույկում գրվի կամ քեզ պարգևատրեն որևէ մեդալով, մենք դրա համար չենք մասնակցել, լա, ուղիղ մեր պարտականությունն է եղել սահմանությամբ և մեր ազգի առջև, սահմանությունը ուղիղ տվել է մեզ պարտականություն մասնակցել հայրենիքի պետական սահմանի պաշտպանության ու պահպանության, սա մեր պարտականությունն է, հայ ենք ծնվել, ուստի նաև ունենք դա, հայ տղամարդ ենք, ունենք դա այդ պարտականությունը, ու եթե քեզ բախտը չի վիճակվել լինել այն կետերում, որտեղ որ եղել է լայնածավալ գործողությունները, դու մտնես այդ վերմակի տակ մի քիչ ճիշտ չի։ Բանակում չծառայեց իշխանավորներ ապրիլյան պատերազմի մասնակից հայտարարեցին իրենց, այդ դա եմ ուզում ասեմ, ուզում են այդ կերպով հերոսանան, թե հասկանում են, որ թե իրանց ընկալումներում հերոսը մենակ պետքան պատերազմի մասնակից լինի, այդ հերոսության չափանիշները փոխվել են, իմ կարծիքով արդյոք պիտի ինչ-որ կա չափանիշ, որը պիտի լինի, իմ կարծիքով հերոսության չափանիշը երբեք էլ չեն փոխվել, այսինքն միշտ նույնն է, հերոսը ո՞րն է, որ… Բայց հիմա լրիվ ուրիշ մարդիկ են հերոսներ համարվում։ Իմ կարծիքով չեն համարվում, հերոսները հետևյալն է, հերոսը ո՞րն է, որը իր կյանքը, ամենաթանկը այս աշխարհում, որ մենք ունենք, կյանքը դնում է կոնին, դնում է կոնին ինչ-որ մի արժեքի համար, տեսեք, երբ որ սենց խորանում ես, հա, հերոսի ամենահաջողված կերպարը դա թող ինձներ են բոլոր հավատացյալ մարդիկ, բայց Հիսուս Քրիստոսի կերպարն է, հերոսի իդեալական կերպար, հա, ուտեվ Հիսուսն ինչ արեց, իր կյանքը դրեց հանուն մեղավորների փրկությանը, դա ոչ իր պարտքներ, ոչ իր պարտականություն, բայց դրեց, նույնն էլ չեմ համեմատում, բայց մեր մարտական ընկերները, ովքեր իրենց կյանքը դրեցին ինչի համար, որ մենք այսօր ունենանք ազատ անկախ երկիր, իմ ավակ սերունդը մեր տանը 3 այսպես սերունդ կա, հա, տատիկս մասնակցել է հայրենական պատերազմին, քերս մասնակցել է Շուշի ազատագրմանը, եւ ես այս Արցախյան, ոնց որ ես եմ ասում, երկրորդ պատերազմը, բայց կա նաև հերոսներ, ովքեր որ իրենց գլուխը դրեցին, հիմա Երապլուրում են կամ այլ զինվորական պանթեոններում, հերոսությունը նա է, ով որ իր պարտականությունից վերև չոր քայլ անում, այսինքն մեր պարտականությունները պահել սահմանը, բայց մարդիկ այն, որոնք գնացին իրենց պարտականություններից վերև և զոհվեցին հանուն հայրենիքի, հանուն պետական սահմանի անառիկության, հանուն են Միթիս հողի, որը որ իրենց վստահված էր, իսկ մասնակից, չմասնակից, նասկի ուղարկող, նասկի հավաքագրող, չգիտեմ, այս և այլ կատեգորիան, դրանք հերոսներ չեն, դրանք ուղղակի կատարում են իրենց պարտականությունները, կամ որպես բարի կամքի դրսևորում, գիտակցելով հայրենիքի առջև իրենց պարտականությունը, իրենց, չգիտեմ, պարտքը կամ այլ ինչ-որ արժեքներ ձենելով, օժանդակում են, բայց հերոսը նա էր, օրինակ, ով որ զոհվեց փամփուշտը հասցնելով մարտական դիրք, Հայկ Թորոյանը դա հերոս էր, Ղարաբյան Հրանտը հերոս էր, Գագիկը հերոս էր, չգիտեմ, Հենրիկը հերոս էր, ով որ դիրքը պահելով զոհվեց, կամ մեկը, որ գնաց մարտական ընկերոջ դիակը բերելու և զոհվեց հակառակորդ, այս է հերոսությունը, այ թե որ մեզ սահման ես պահել կամ գնացել ես սահման, սահման օգնություն ես, այս է հերոսություն չէ, ոտև դու կարեր աներ, կարեր չաներ, կեզ ոչ մեկ չեր ասելու արա, չուր արժիքներ ձելնելով, սա հերոսություն չի, այ հերոսությունը թվարկած մարդիկ են,
ովքեր հերոս են, ովքեր չկարծելով, որ իրենց կյանքը կարա վտանգվի, գիտակցաբար գնացին նրան, որ փամփուշտ հասցնեն մարտական դիրք։ Հիմա այս մարդն է հերոս, թե մարդը, որ իր տակ տեղը թողել է ու մայիսի 3-ին կամ 4-ին եկել է առաջնակից, երբ որ արդեն ամեն բան խաղաղ էր, ամեն բան հանգիստ է, սա է հերոսը, թե նա։ Կամ երկուսին մենք կարող ենք հերոս անվանել, իհարկե չեն կարող։ Կամ ով է հերոսը, որ ամսի 7-ին, 8-ին իր ընտանիքին թողեց եկավ մարտական դիրք, թե մարդը, որ արդեն ամսի 7-ին զոհվել էր ու խաղաղություն էր, հա, զինադադար էր կնքվել Մոսկվայում, հիմա ով է հերոսը։ Սա չափանիշ է, որ այն մարդիկ, ովքեր որ իրենց պարտականությունից ավել բան են արել, իսկ այն, որ մարդիկ եկել են փայստազորն եկել առաջ, դա մեր քաղաքացիների, մեր արական սերի ներկայացուցիչների ուղիղ պարտականություն է, մինչև 55 թե 65 տարեկան։ Սա ուղիղ պարտականություն է։ Հայ ես, ուրեմն ունես, հստակ ծնվել ես հայ, ունես պարտականություն, պետական սահման պետք է պահես։ Սա մեր պարտականությունն է։ Այ ով էլ պարտականությունից վերև է դառնում, նա արդեն հերոսանում է։ Իսկ այդ ամեն ինչը չափելը շատ հեշտ է։ Ոստի, եթե մարդիկ ինձ հերոս են անվանում, խաբից իրա աստված իրանց հետ։ Մենք մեկ այն ինչ-որ մի օր հասնելու ենք մեկ հետի, երբ որ պատասխան ենք տալու։ Կերծ հերոսներ հրճակելու համար, կերծ հերոսներ ձևանալու համար, կերծ մասնակիցներ ձևանալու համար, մտնելու են վերմակի տակ, որը մեր համար կարված չէր։ Պահը գալու է, մենք այդ պատասխանը տալվենք բոլորս, թե դա կլինի մեր կյանքի ընթացքում, թե մեր կյանքից հետո, բայց մենք այդ պատասխանները տալու ենք, թե ամեն առարկ, ամեն առարկից հետո հետևում է որոշակի գործողություններ, որոնք ենթադրում են պատասխաններ, պատասխաններ հայրենիքի առաջ, պատասխաններ հանրապետության առաջ, պատասխան ժողովրդի առաջ, սրանք հետևելու են։ Դրանից բխով նաև համազգեստը չհարգելու պահ ունենք, և նախկին իշխանություններից, և այսօր, որով պատայի համազգեստը հագնում գնում է դիրքեր, անկախ նրանից ինքը իշխանության ներկայացուցիչը թե ոչ, բայց այդ իրավունքը ո՞ւմ է դրված։ Ես շատ համատեքստում նաև դրա բացասական եմ վերաբերում առհասարակ համազգեստի կրմանը քաղաքացիական անձանց կողմից։ Իմ կարծիքով հստակ պետք է մենք նշենք, նախ անդրադառնանք իշխանության, հա, առհասարակ այդ քաղաքական համակարգի այդ կյանքի մասնակիցներին, թե ովքեր իրավունք ունեն առհասարակ համազգեստ հագնելու։ Իմ պատկերացան դա պետք է հանրապետության նախագահը, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը, այս դեպքում արդեն գերագույն գլխավոր հրամանատար, հա, առանց գերագույնի հանրապետության վարչապետը, պաշտպանության նախարարը, իմ կարծիքով նաև կարելի է անձնական ժողովում պետական անվտանգության ու ներքին գործերի հանձնաժողովի անձնակազմին թույլատրել, որպես ոլորտի վերահսկող անդամներ։ Բայց երբ որ մարդիկ սկսում են շահարկել համազգեստի կրումը, երբ որ դուրս ես գալու ամեն երկրորդ, կարող ամեն երկրորդը ինչ-որ համազգեստի ատրիբուտիկա ունենա, կամուֆլաժից մայկա հագնի, կամուֆլաժից գլխարկ, զինվորական բաներ, հա, ճտկակոշիկներ, ինձ համար դա անհասկանալի է։ Դա պետությունն է, մի երբ որ դու համազգեստ ես հագնում, դու ներկայացնում ես Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ Հայաստանի Հանրապետությունը ներկայացնելով մարդիկ շինարարական աշխատանքներ են անում, մարդիկ ձերքը մեկնած ողորմություն են խնդրում, հա, Հայաստանի Հանրապետությունը ողորմություն է խնդրում, դու չեն գիտակցում մարդիկ ինչին անում, ու պետք է հստակ օրենքով ամրագրել ու նաև պատասխանատվության ենթարկել այն մարդկանց, ովքեր որ շահարկում են համազգեստը, կապ չունի, դա կլինի բան, խեբեր, դա կլինի շալվար, դա կլինի ճտկակոշիկ, կլինի գլխարկ, զինանշանը և այլն, ատրիբուտիկան հակա որևէ մեկ պետք է ենթարկվի պատասխանության, դա կլինի վարչական, թե կլինի քրեական, թող օրվա իշխանությունները որոշեն, բայց մենք կա տարբեր փորձեր, Ռուսաստանի Դաշնությունում կա հստակ ամրագրված հանրապետության նախագահի որոշում, որը որ արգելվում է քաղաքացիական անձանց կողմից հաստատված համազգեստ կրելը, մենք Վրաստանում կա նման փորձ, 2014 թվականին վրացական խորհրդանը հաստատեց օրենքի նախագիծը, որով որ արգելվում է քաղաքացիական անձանց կողմից անկախ նրանց զբաղեցրած պաշտոնից, սոցիալական դիրքից, խավից եւ այլն, հա, առանց որևէ խտրականության համազգեստի կրման խախտում անողները, որտե դա իրական կրման խախտումը, քաղաքացիական անձանց տուգանում են երկու անգամ, առաջին անգամից չեմ սխալվում 100 լարի էր, երկրորդ անգամ 1200 լարի, հստակ թվերը չեմ հիշում, բայց մոտավորապես այս միջակայքում, նույնը կա Ուկրաինայում, այսինքն փորձ կա, երբ որ մարդիկ ստիպում են, երբ որ քաղաքացին չի գիտակցում, թե ինչ է իր հակը, ինչ է ինքը հակնում, ուստի պետք է իրան պահ հասկացնել, որ գիտես ինչի,
հարգելիս, դու իրավունք չունես հակնել զինված ուժերի հաստատված համազգեստը։ Դա կլինի քին տղամարդան կախամինչից։ Ես դա շատ խիստ բացասական եմ վերաբերում, որտեղ համազգեստը դա Հայաստանի Հանրապետության կարևորագույն խորհրդանիշներից մեկն է։ Մենք աշխարհում երրորդ միլիտարիզացված պետությունն ենք, իսկ Եվրոպայում առաջինը։ Նաև սա գաղափար է։ Իսկ խնդիր կա, չէ՞, որ մենք աշխարհում երրորդ միլիտարիզացված պետությունն ենք։ Մենք ունենք խնդիր մեր ազգային ինքնությունը պահպանելու հակառակորդի ոտնձգությունից։ Այսինքն ամեն երկրորդը կարող է համազգեստ հակի որ դրսում գործ անի։ Խիստ բացասական է վերաբերում ու պետք է հստակ քայլեր գնալ։ Ժողովրդավարության, այսպես ասած, ջատակողները այդ միլիտարիզացիան անընդհատ քննադատում են, որ դա այնքան էլ լավ բան չի։ Հիմա ուզում եմ հասկանալ, իրականում ժողովրդավար երկիրն միլիտարիզացված է, հակասություններ ունեն, թե եզրեր ունեն։ Ոչ, հակասություն ամենևին չկա։ Հայաստանի Հանրապետությունը այս ժողովրդավար պետություն է։ Ժողովրդավար պետությունը սահմանափակվում է մեր պետության սահմաններում։ Այսինքն ժողովրդավար երկրում կարող է լինել միլիտարիզացված հասարակություն։ Այո, կարող է, որտեղ մենք ստիպված ենք, սա մեզ պարտադրված է։ Մենք, ես ինքս, ասում եմ, ես ինքս կողմնակից եմ միլիտարիզացիայի։ Բայց եթե ես ապրեմ Շվեյցարիայում, ես հաստատ միլիտարիզացված մարդ չէի լինի։ Բայց մեզ պարտադրված է, որպեսզի մենք լինենք միլիտարիզացված հասարակություն։ Որտեղ եթե հասարակությունը չհասկանա ինչ է նշանակում զինված ուժեր, ինչ է նշանակում զինված ուժերի մասը կազմել, որտեղ մենք իրականում այդ ազգ բանակ կոնցեպտը դա մեր երակների մեջ է միշտ։ Այդ ուղղակի նոր է ձևակերպումներ ստացել ազգ բանակ հայեցակարգ, չգիտեմ, բանակ հասարակություն, բանակ պետություն, չգիտեմ, բանակ մարդ հարավես, ինչ որ տարբեր անուններ է ստացել։ Բայց սա մեր արյան մեջ է, սա մեր գենետիկ կոդն է։ Մեզ մեր պատմության ողջ ընթացքում որոշակի ազգեր, որոշակի պետություններ փորձել են բնաջնջել։ Սա դու չես կարա դու փոխես։ Չես կարա ասես, «Այո, ես բանը պացիֆիստ հասարակություն եմ հրճակում, թույլատրում եմ բանակը, բանակից հանում եմ բոլոր այդ ռազմական բաները, պետական սահման չենք պահում»։ Եվ շատ լավ կան, գիտեք, շատ լավ կներ, որ 18 տարեկան զինվորները կամ 20 տարեկան սպաները պետական սահման չպահեն։ Չեն չգնան առաջնադիր։ Այսինքն շատ է խոսվում, որ պետք է հանենք, բայց բոլորի ցանկությունն է, բոլորի ցանկությունն է, դա բոլորի ցանկությունն է, որ մենք զոհեր չունենանք, վիրավորներ, բայց մենք չենք կարող։ Դա մեր ժողովրդավարության գինն է։ Եթե մենք ուզում ենք այս աշխարհում, գլոբուսում մեր տեղը, մեր դեմքը ունենանք, մենք պետք է բանակը ուժեղացնենք։ Սա հայ հետ ուղիղ կապված երևույթ է։ Չեք ուզում ապրեք, ձուլվեք, խնդրեմ։ Չեղարկեք բանակը, ընդունեք, ոնց որ Լենինը դեկրետներ բանակը կազմակերպելու, կազմալուծելու համար, ժողովուրդը թող գնա ռեֆերենդումի եւ նման որոշում կայացնի։ Ես կգնամ այդ որոշմանը կհամաձայնվեմ, եթե նման որոշում կլինի, բայց ատամներով միջև չկպայեմ զինված ուժերը։ Դե բանակը դա Հայաստանի Հանրապետության ամենասակրալ այն կատեգորիան է, որի վրա ոտնձգությունը ես չեմ ների ոչ մեկին։ Ու այո, Հայաստանը, քանի այս ռազմական կոնֆլիկտը կա, քանի մենք շրջափակված ենք հակառակորդների կողմից, որոնց գերնպատակն է ոչնչացնել հայ հասարակությունը, հայ ժողովուրդը, քաղաքական քարտեզից բնաջնջել Հայաստանի Հանրապետության վերադարձությունը, ուրեմն Հայաստան պետք է լինի ռազմականացված երկիր։ Բայց այդ ռազմականացված լինելը չպետք է ազդի ներքին ժողովրդավարության վրա։ Այսինքն կապել մեկը մյուսի հետ դա սխալ է։ Ժողովրդավարությունն իր տեղն ունի, բանակն իր տեղն ունի։ Սան երկու կարևոր հիմնասյուներն են, որը պահում են Հայաստանի Հանրապետությունը ու մեր Հայաստանի Հանրապետության ապրող ժողովրդին։ Չի կարելի ասել, որ եթե դու ժողովրդավար ես, ուրեմն բանակ չունես, կամ եթե միլիտարիզացված ես, ուրեմն մենք միլիտարիզացված ենք բանակում հակառակորդից պաշտպանվելու, հակառակորդին անհրաժեշտության դեպքում նախահարցակ լինելու համար, բայց մենք մեր միլիտարիզացիան օգտագործում ենք ժողովրդի վրա։ Հա, տեսել եք, որևէ զինվորական կան ժողովրդից ինչ-որ մի բան վերցնի։ Չէ, չկա նման բան։ Բանակը իր տեղն ունի, ժողովրդավարությունը իր տեղը։ Քանի որ ծառայել ես ներքին խնդիրները, մենք ինչ խորքային խնդիրներ ունենք, ես շատ եմ զրուցում զինվորների իրենց խնդիրներն են առաջարկում, բայց նաև զինվորականներն են ասում, որ այսօր օրենքը ավելի շատ զինվորին է պաշտպանում, քան սպային։ Բանակ մարդիկ գնում են, հա, զինվորները հիմնական գնում 18-ից բարձր տարիքում, ճիշտ է։ Այսինքն մինչև 18 տարեկան այս անհատի կերպարի վրա ազդում է նրա այն հասարակությունը, որտեղ որ ինքը ապրում է։ Այդ 18-ից հետո նոր մենք կարող ենք մեղադրել բանակին։ Քանի երկու տարվա դեպքի համար նոր մենք կարող ենք մեղադրել որոշ պարագաներ բանակին։ Սակայն հասարակությունը ուղիղ ազդեցություն ունի բանակի ձևավորման վրա, որովհետև մենք մեր երեխաներին
Չոր դաս երակում ենք մեր արժեքների ձեռնելով, հա, մեկը ցոր ասած խոսեցինք, մեկը պացիֆիստ է, մեկը միլիտարիստ է, հա, մեկը, չգիտեմ, լիբերալ է, մեկը, ամեն մեկը իր գաղափարներով, իր արժեքային համակարգով իր երեխային դաս երակում է։ Ու գնում են փակ միջավայր, չոր երկաթյա, քարե մեծ դարպասներ եւ այլն, որտեղ կա հստակ աստիճանակարգ, ուղղահայաց հարաբերություններ, չկա հորիզոնական հարաբերություններ, սա արդեն խնդիր է առաջացնում։ Այ մեր գերխնդիրը ո՞րն է, որ մենք չենք ուսումնասիրում մեր նման պետությունների փորձը, որոնք հաջողված են։ Օրինակ Իսրայելի փորձը, որտեղ որ ծնվեց երեխան, երեխան այն որ ասում է բարուրից գիտի, որ ինքը պետք է գնա ծառայելու։ Տղամարդիկ 18 տարեկան 3 տարի, կանայք 2 տարի, ու բոլորը գիտեն, որ իրենք պետք է գնան ծառայեն։ Եթե որևէ մեկը, եթե խոսքի հարկը չի վերաբերում առողջական խնդիրներ եւ այլ պայմաններում, հա, եթե չգնաց, դա խարան է իր ճակատին, կանայք չեն կարող ամուսնանալ, տղամարդիկ չեն կարող իրենց ամուսնանալ, հա, այսինքն պսակվել, հա, այս դեպքում քիչ կարող կոռեկտ չհնչի, հա, ու սա խարան է։ Կատի ունեմ օրենսդրորեն մենք փոփոխությունների կարիք ունի, նաեւ ներքին կանոնադրական կանոնագրքի։ Այո, այո, ներքին ծառայության կանոնագիրքը և մնացած 3, այսինքն 3 կանոնագրքի 1 կանոնադրությունը շարային ունի հստակ փոփոխման կարիք։ Որտեվ այս 4 կարևոր փաստաթղթերը, որոնք որ առկա են եւ կարգավորում են, կանոնակարգում են զինված ուժերում հարաբերությունները, հա, դա կլինի զինվոր, զինվոր, զինվոր սպա եւ առհասարակ ամեն ինչը, սրանք ընդունվել են 1997 թվականին նախագահ Տեր-Պետրոսյանի կողմից հաստատված մամերին, հա, խորհրդան ընդունել է նախագահ Տեր, այսինքն տեսեք 97 թվականին 23 տարի։ Այդ 97 թվականի ընտրվածն է խորհրդանինի թարգմանած, այո, թարգմանած, այսքան տեսեք 97 թվականին 23 տարի հասարակական հարաբերությունները զարգանում են։ Բայց հասարակական հարաբերությունները զարգանալով ես չեմ հիշում, ինչ որ փոփոխություն է եղել, բայց կոնցեպտուալ առումով պետքա փոխվի սա, որովհետև չի կարող օրենքը մնալ հին 23 տարվա, սակայն հասարակական հարաբերությունը թևակոխել են արդեն, չգիտեմ, արդեն արհեստական ինտելեկտի դարաշրջան ենք մենք գնացել, բայց մեր ներքին ծառայության կանոնը 97 թվականի սովետական թարգմանությունը ու շատ վատ։ Իսկ պետքա փոխել սա։ Հիմա ըստ քեզ սպան պաշտպանված է բանակում եւ բանակից դուրս։ Այդ արժանապատվությունը գնահատված է բանակում եւ բանակից դուրս։ Դա միշտ էլ չգնահատված մասնագիտություն է եղել։ Սա միշտ էլ չգնահատված մասնագիտություն է եղել ու մարդիկ, որ գնացել են սպայն դարձել, սմայանք էս ամեն ինչի իմացել են։ Ցավոք սրտի սա չգնահատված մասնագիտությունն է։ Իսկ մեր հասարակությունը դեռևս չի հասել այն մակարդակին, որ հասկանա, որ սպան դա արժեք է։ Դա իրոք արժեք է։ Դեռ մարդ իր կյանքը 20 տարի մարդ իր կյանքը ու ավել։ Տեսեք, մենք ունենք գեներալներ, որոնք հանրապետությունից ավելի մեծ զինվորական կյանք են անցել։ Հանրապետությունը 30 տարեկան հեսա կլինի, բայց նա 40 տարի, 50 տարի զինված ուժերում են եղել։ Բայց մենք չենք գնահատում այդ արժեքը, չենք գնահատում։ Տեսեք, օրինակ վերցնենք Միացյալ Նահանգներում, Իսրայելում, հա, երբ որ տեսնում են ուսադիրներ, անկախ ուսադիրների մեծությունից, աստղերի մեծությունից, համազգես տեսնում են, մարդիկ ձգվում են, զգաստանում են, որտեղ սա պետության հիմնասյունն է։ Այո, սպան հիմնասյունն է, բայց ստեղ էլ խնդիր ունենք։ Մեր սպաները կրթված չեն։ Մեր սպաները ավարտում են մենակ ռազմական համալսարանները եւ վերջ։ Բայց ըստ իս սպան պետք է լինի հոգեբան, սպան պետք է լինի մանկավար, ու սա պետքա պետությունը հոգա։ Իսկ եթե պարոն լեյտենանտ ուզում ես դառնաս պարոն կապիտան, ներդրում պետք է կա վաշտի հրամանատար դառնաս, ապա պետք է դու ունենաս գոնե որոշակի գիտական աստիճան, գոնե մագիստրոս դու պետքա լինես, որ դու ստանաս կապիտանի կոչմուցուր Իսրայելում, ա ուզում ես դառնաս գնդապետ, փողը պետքա լինես ասպիրանտ, հա, այսինքն պետքա լինես գիտությունների տեխնատ, դու գնին ռազմական գիտությունների, դա մենք ռազմական գիտությունների տեխնատի տարբերակ չունենք, համապատասխան բուք չունենք, մենք պետքա աշխատենք դրա վրա, ունենք ռազմական համալսարան, պետքա ստեղծվի դա, որտեվ եթե սպան կրթված չի, ստացել է մենակ զինվորական նեղ կրթություն, որը որ մեզ մոտ դա է, մենք չունենք սպաներ, որ հասկան մատի վրա կարող ես հաշվել, որ օրինակ չգիտեմ քաղաքական գիտությունների տեխնացույա կամ մագիստրոս գոնե, հա, եթե մենք այս խնդիրը չլուծեցինք, հետո մի հատ շատ վատ բան եմ ասելու, հիմնականում զինվորական կարիերա անում են նրանք, ովքեր որ սոցիալապես ավելի վատ դիրքում են, հա, գտնվում, որովհետև
սա միջազգային փորձն է, այսինքն մենակ Հայաստանի մասով չի տեսեք, պետությունը ասում է ներդրում անում, ու նաև պետք է բանակում ծառայել լինի նաև որոշակի խրախուսման հետևանք։ Գնացիր, ծառայեցիր, եկա, ուզում ես շարունակես ուսումը, պետք է պետությունը որոշակի հոգացություն վերցնի արդերի վրա, որտեղ դու կատարել ես շատ կարևոր պարտականություն։ Ուսման վարձավճար կիսվի, արտոնյալ պայմաններ ստեղծվեն քո եւ ուսման համար, եւ բժշկական սոցիալական փաթեթի համար։ Իսկ եթե դու շարունակում ես քո ծառայությունը որպես սպա, ենթասպա, չգիտեմ, պայմանագրային, ապա պետությունը ամբողջությամբ պետք է հոգա քո կրթական մակարդակը բարձրացնելու այս առաքելությունը։ Պայմանագրային ծառայությունում լուրջ խնդիր ունենք։ Ոչ միայն պայմանագրային, ենթասպաները, պայմանագրայինները, սպաները բոլորը ունեն խնդիր, կրթական առումով ունեն խնդիր։ Պայմանագրային վերցնում ենք օրինակ նույն սահմաններում այն մարդուն, ով որ այդ տարածքի գյուղում ապրում է, սահմանները լավ գիտի, ասում ենք 50,000 դրամ տալիս ենք, ասում ենք սահմանը պահի ու գնա։ Տեսեք, որ չենք ազատ։ Իմ ծառայության ժամանակ սպա ունենք, նորանշանակ սպա էր, ով նաև սովորում էր հոգեբանություն, բայց հրամանատարական կազմը միշտ չոր խնդիրների առաջ էր կանգնում, որ ասում էր, գիտեք ինչ, ես հերակա եմ, պետք է գնամ ուսումը ստանամ, սա կարևոր է, միշտ չոր կռիվ, վեճ եւ այլն, ընդհուպ միջև ասեց, ձեր որ տենցա ես դիմում կգրեմ, դուրս կգամ։ Այսինքն փոխանակ մենք ուրախանանք, որ մեր սպան ցանկանում է կրթություն ստանա հոգեբան, որպեսզի իր ենթականների հետ ճիշտ աշխատանք տանի, մենք ասում ենք, չգիտես ինչ, ինչ արցակուրդի մասն ա խոսում, որ գնաս հերրակա քնություն անձես, հա, երկու ամիս, բա քո զորքինով տիրություն անի, հա, մենք ինչա չոբան ենք, ինչ ենք, մեզ պետք են կրթված սպաներ, եթե դու ուզում ես լինես գեներալ, դու պետք ալես արդեն կակ մինիմում տեխնացու, դու պետք ա որևէ համալսարանում լինես դոցենտ, պրոֆեսոր, որ քեզ մենք տանք զորամիավորման հրամանատար, որ դու կարողանաս ղեկավարել, չգիտեմ, 5-6 զորամաս միասին, 7-8, չգիտեմ, ոնց ա զորամիավորումները, հիմա թվեր չասենք։ Իսկ դու պետք ալես կրթված, կրթված չես, ուրեմն դու գեներալի ուսադիրներին քեզ չի հասնում, չունես մագիստրոսի կոչում, քեզ չի հասնում կապիտանի, մայորի, փոխգնդապետի ուսադիրներ, չի հասնում, դու պետք ա մնաս լեյտենանտ, քանի այն ժամանակ, քանի դու չունես կրթություն։ Մենք պետք են կրթված սպաներ, այն որ մենք ունենանք կրթված սպաներ, ու մեր հասարակությունները արդեն կհասկանան, դես ինչ, ես սպան, դասախոս է, ո՞նց ենք, չէ՞, մեր մենք ամբյոնների մեր վարչին տես, մենք ծկվենք, ասումա պրոֆեսոր է, սա էլ էլի պրոֆեսոր պետք է լինի, սա պետք է դոցենտ լինի, հասկացան, դու զինվորական ես, ունես խնդիր եւ այլն, բայց քո կրթվածության մակարդակը պետք է անհամեմատ բարձր, որ դու այսպես մտածես։ Բայց այդ դեպքում երկրի ղեկավարության կրթական մակարդակն է պիտի բարձր լինի։ Միանշանակ։ Դուք պատկերացնում եք ցածր կրթական մակարդակով ղեկավար, ու ինքը հրաման է տալիս։ Խոսքը չի վերաբերում օրենսդիրին, խոսքը օրենսդիրին չի դառնում, որտեղ մենք չենք կարող օրենսդիրին սահմանել։ Չէ, խոսքը օրենսդիրի մասին չի։ Այդ գործադիրը, այո, պետք է ունենա բարձր կրթական ցենզ։ Այո, պետք է ունենա կրթվածության աստիճան։ Ես չեմ ասում, ինչ աշխակում, նախ այն կանխարգ վարկածից մենք պետք է ունենանք, որ գործադիրը պետք է ունենա։ Այսինքն եթե դու չունես կրթություն, դու ի՞նչ, ո՞նց ես ղեկավարել։ Դու կրթություն ունենալ, դիպլոմ ունենալ, դերևս կրթական ցենզի մասին չի խոսում։ Ես ձեզ շատ լավ եմ հասկանում։ Մենք շատ ենք համոզվում։ Ես ձեզ շատ լավ եմ հասկանում։ Իհարկե, կրթություն ունենալը դերևս, այսինքն դիպլոմի արկայությունը դերևս կրթական աստիճան չի։ Իսկ բարձր պաշտոններում պետք է անպայման ծառայած լինեն։ Այդ տեսեք, հենց այս կոնցեպտից ելնելով էլ ամեն բան, ամեն հարց լուծվում է։ Որովհետև զինվորականը սովոր է, հա, կրիտիկական ժամանակ շատ արագ արձագանքելու, ինֆորմացիան ստանա, անալիզանի եւ որոշում կայացնի։ Ու ես ինքս էլ մի անգամ Facebook-ում գրառում արեցի, որ մեր ղեկավար կազմը, հա, պետք է զինվորական ծառայությունով պարտադիր անցած լինի։ Հա, ճիշտ է, ենթարկվեց եւ քննադատությունների եւ այսինքն մարտիկան, որոնք ոգևորվում էին, հա, այս իմ գրածից, բայց ես ենթադրում եմ ու վստահ եմ, որ մեր պարագայում պետքա լինի, այո, գործադիր իշխանությունը պետքա պարտադիր զինվորական ծառայություն, այսինքն չեմ ասում այն մարտիկ, ովքեր որ օրինակ լուրջ իրականում բժշկական, այսինքն միջամտության կարիք ա եղել եւ իրանք բժշկական խնդիրներ ձեւ չեն գնացել ծառայության, ես մարդկանց միանշանակ ես, այսինքն խտրական վերաբերում չեմ ասում, հա, որ հետո չասեն մարդուրանքներ, ես ոտնարմի վալն եմ, բայց այն մարդիկ, ովքեր ֆիզիկապես կարող են գնալ ծառայելու ու չեն գնացել ծառայելու, իբրև թե գիտական գործունեություն ծավալելու համար ազատվել են բանակից, սա ինձ համար անությունն է։ Եկեք մի հատ նայենք ոչ միայն իշխանությանը, հա, եկեք նայենք, քանի որ թվականից կա այդ գիտական
բանը, հա, գործունեությունից ավալելու հիմքով բանակից ազատվելը։ Եկեք տեսնենք այդ ազատվածներից քանի տոկոսն է գիտական գործունեությամբ զբաղվել։ Տեխնատոյական ատենախոսությունը պաշտպանում են, ստանում են գիտությունների տեխնատոյի կոչումը, պաշտպանության նախարարման ազատվում են կամ չգիտեմ հրամով, ազատվում են, ստանում են այդ գրքույկը, որ իրենք գիտությունների հիմքով ազատվել են եւ վերջ։ Այլևս այդ մարդիկանց 99%-ը կորում է գիտական բանից։ Ես իմ կյանքում ճանաչում եմ համարը 3-4 մարդ, անկեղծ եմ ասում, որոնք որ ազատվել են գիտության զբաղվելու այս գիտական գործունեության հիմքով ու դեռևս զբաղվում են գիտական, այսինքն տարվա ընթացքում 2-3 անգամ թողարկում են որևէ աշխատանք։ Չինեմ, ամբիոններին դասախոսներ են, վարիչներ են, դոցենտ ու պրոֆեսոր, այսինքն մարդիկ լուրջ զբաղվում են գիտական գործունեության, այս մարդկանց ես բան չեմ ասում, բայց այն որ Հայաստանի Հանրապետություն չպետք է լինի նման բան, ինչա կիբերնետիկ էս, գնա համալրի կիբերնետիկ վաշտը, ֆիզիկ մաթեմատիկ էս, գնա համալրի համապատասխան ստորաբաժանումը ու էլի զբաղվի գիտությամբ, էլի թող պետությունը ապահովի, որ դու սովորես, թող էլի ապահովի, բայց դու պետքա ծառայես, դու պետքա քո ծառայությունը մատուցես, այդ 2 տարին թող քեզ տեղափոխեն հերակա, հետո վերականգնվի, էլի գնա քո ծառայությունը, քո արկա ուսուցումը շարունակ, էլի զբաղվի գիտությամբ։ Ես իմ օրինակով վերեմ, ես ընդունվել եմ համալսարան, զորակոչվել եմ բանակ, շատ ծանր ժամանակաշրջանում եմ ծառայել, բայց վերադարձել եմ, սովորում եմ ու դեռևս մի 7-8 տարի էլ կսովորեմ, ինչ չի խանգարում։ Եթե ես պատերազմական գործով ու իմ նման շատ ընկերներ, իմ մարտական ընկերը, էլի ունեմ մարտական ընկեր, որ իմ համալսարանում, սահմանական համալսարանում սովորում են, արդեն աշխատանք են անցել, իսկ ի՞նչ խնդիր կա, ի՞նչ բանակը պետք է քեզ ընկճի, գնա բանակ, արի ծառայի, չկա տենց բան, ես դեմ եմ այդ գիտական գործունեության հիմքով ծառայության չմեկնելու հանգամանքին, ես դեմ եմ։ Խաղաղության չափից շատ քարոշչությունը ի՞նչ է տալիս, թմրեցնում է հասարակությանը, դու մի քիչ ասացիր, որ թմրեցնում է, ակնարկեցիր։ Տեսեք, խաղաղությունը իրական շատ լավ բան է, այսինքն խաղաղություն, որ ես ասեմ, ես դեմ եմ խաղաղությանը, լկտիաբար կստեմ, բայց խաղաղությունը ունի իր գինը։ Իմ մարտական ընկերները, իմ ավագ սերունդը վճարել այդ գինը, ոմանք իրենց կյանքի գնով, ոմանք դարձել են որոշակի աստիճանի հաշմանդամություն ունեցող անձինք, ոմանք դեռևս հենց ստրեսների մեջ են ու այդ հետ պատերազմյան ստրեսներից չեն կարողանում դուրս գալ, այդ է խաղաղության գինը։ Մենք չենք կարող սենց Սերբնես Լևանալ Պոնտացի Պիղատոսի նման ասենք, վсё, վերջ։ Երբ որ դիմացինը դեն դրան չի։ Երբ որ դիմացինը կոնկրետ պատրաստում է ռազմական գործողություն, լայնած մենք ամեն օր ինչ որ հռետորաբանություն ենք լսում։ Երևանն ահ, այսինքն Երևանը մերն է, կամ այդ հայտնի իրանց ադրբեջանական արտահայտությունները կապած Արցախի հետ, հա, որ ամեն երկրորդ հայը արդեն գիտի դա ինչա նշանակում, չեմ մեջբերի։ Եթե մենք հակառակորդը պետքա սնվի, պետքա ռազմական գործողությունների պատրաստից մենք խաղաղության, ու մենք խենթ ենք, մենք ամբողջ ենք վերածվել, Եղիշեչանցի ամբողջները խելագարված, իսկը մեր մասին է, եթե մենք պետքա հակառակորդի այս վիճակույն, այս ռազմականացված, որ պատե անպատե առիթով հիշատակում է Երևանի մասին, հիշատակում է Ստեփանակերտի մասին, հիշատակում Արցախի մասին, գրավելու ենք, սենց ենք անել, նենց ենք անելու, ու ունենալով դառը փորձը, ցե հայոց ցեղասպանություն 15 թվական, Սումգայիթի անջարդեր, ապրիլյան 12016-ին Թալիշում ունեցած այդ ոչրագործությունը, թե զորքի նկատմամբ, թե խաղաղբնակության, թե սկանը մենք անալիզ անելով մենք ուզում ենք մեր զենքերը վայր դնենք, մենք խենթ ենք, մեր վարոդը պետք է միշտ չոր մնա, մենք պետք է միշտ պատրաստ լինենք պատերազմի, միշտ, այդ է մեր ճակատագիրն, այդ է, քանի էս խնդիրը չի լուծվի, մենք պետք է պատերազմի պատրաստ լինենք։ Շատ հստակ դիրքորոշում կար ժամանակին բանակում, հիմա չգիտեմ, երբ որ կոչումով բարձր սպան նախարարը կամ զորամիավորն համատարածում են զինվոր, ոնց էս պետք ասես միշտ պատրաստ պատրաստ, մենք միշտ պետք անենք պատրաստ, մեր վարոդը պետք է միշտ չոր մնա, եթե քո վարոդը չոր եղավ, հակառակորդը զգոն առնելու, որ սրանք պատրաստ են, սրանց հետ կատակ անել չի կարելի, փամփուշտը պետք է միշտ լցրած լինի, պետք է միշտ փամփուշտ ունենանք, այսինքն թե հոգեպես եւ թե ֆիզիկապես, եւ մեր վարոդը պետք է միշտ չոր մնա ու պատրաստ ամեն րոպե կրակելու, ամեն րոպե զորքը պետք է մարտունակ լինի, զորքը պետք է, չգիտեմ, կիսաքուն լինի, միշտ մի աչքը բաց, որ հնձենքը ձեռը, որ սա պետք է կրակեմ,
Եթե մեր զինված ուժերում տես չեղավ, ուրեմն մենք դատապարտված ենք։ Մենք դատապարտված ենք միաձուլվելուն, մենք դատապարտված ենք մեր ավագ սերնդի կատարած ծխրագործությունը ջնջելու։ Իսկան այդ մարդկանց առնով գրված պատմությունը մենք ուրեմն պատրաստ ենք ջնջելու, եթե մենք պատրաստ ենք պատերազմի։ Խա ուզում ես խաղաղության, պետքա պատրաստվես պատերազմի, տենց է։ Դա օրինաչափությունը, ասում եմ, այդ նիզակոն ազականամիռնես։ Ուզում ես խաղաղություն, ուզում ես հանգիստ կնզում, պետքա պատերազմի պատրաստվես։ Ու այն այդ սմարթֆոնները եւ այլն, որ իչոր տարված է զորքը, ես խիստ դատապարտում եմ։ Երբ որ ես ժամանակին են առաջամարտիկներից մեկն եմ, ով սերժանտական հավաքնի ժամանակ պաշտպանության բանակի հրամանատար տեղակալին խնդրեց, հորդորեց, հիմնավորեց, որ անհրաժեշտ է ունենալ հեռախոսներ, ես կյանքում չէի մտածի, որ ինչ-որ հավելվածների միջոցով ես զորքը շեղվելու եմ, ես զորքը ինչով է զբաղված լինելու։ Պատուկ թիրախա դառնալու ապա։ Այո, թիրախա, այո, կիբերնետիկ գրողների, կիբերնետիկ հարձակումների, հա, հակերային հարձակումների զոհին դառնում։ Այս զորք չի իման, որ ինքը այնտեղ տենց հենա մի մոսություն անում, հակառակորդը նկարում է ու հրապարակում է, տեսեք ինչով է զբաղված հայկական զինվորը։ Ինչու՞ չգիտեմ։ Դոլյա Վարավսկայա, ես շատ իմանամ ինչ երկեր, ես շատ ինչ պարեր են պարում։ Պաշտպանության նախարարությունը պետքա հստակ գործողություններ անի։ Հստակ։ Բոլոր սմարթֆոնները, սելֆոնները պետքա բանակից դուրս գան։ Նաև սպաների ձեռք։ Դե սպաները շատ կարգապահ են իմիջայլոց, բայց կան սպաներ, որոնք նույնպես տրվում են այդ այսպես կոչված բաներին, հա, քմահաբաներին, գայթակղություններին։ Դուք զինվորական մարդիկ եք։ Այն որ կհասկանաք սմարթֆոն ունենալու առավելությունը, որն է պատերազմի ժամանակ, այն ժամանակ ձեզ կտան։ Բայց դուք այսքան չեք գիտակցում դա որն է։ Շուտեմ, ասենք, այս պահին ես գտնում եմ, որ մենք սխալվել ենք, որ զորքին տվել ենք այդ հեռախոսները։ Ես ասում եմ, ես անկեղծ եմ, մենք սխալվել ենք։ Ժամանակին, երբ որ ես պայքարում եմ, որ զորքը ունենար հեռախոս, ու տարբեր ձևաչափերով ես հարցը բարձրացել եմ որպես զորամասի սերժանտական խորհրդի նախագահ և այլ ձևաչափերով միշտ բանակի հրամանատարությանը այս հարցը ես ցույց եմ տվել, որստեղ խնդիր կա, զորքը հեռախոսի ունենալու իրավունք պետք է ունենա։ Բայց ես գտնում եմ, որ այն ժամանակ թե ես ինչ մղումներով էի պայքարում հեռախոս ունենալու համար, ու հիմա ինձ զորացրվելուց արդեն 4 տարի անց այս հեռախոսները ինչ ձևով են օգտագործում, ես գտնում եմ, որ մենք շտապել ենք։ Ես շատ բան եմ եղել, ուտոպիստ եմ եղել, որ իմ ընկերների, իմ մարտական ընկերների հետ պայքարել եմ այս հեռախոսների համար։ Մենք դեռևս հնարավոր մեր սերունդը գիտակցում էր սա ինչա, բայց այս սերունդը, ում հետ որ ես շփվում եմ, գնում ենք մարտական դիրքեր եւ վերջերս 21-րդ դարը, հա, պատուանդրից ենք, ու մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում այդ հայտնի հավելվածներում, ես գտնում եմ, որ զինված ուժերի, թե հրամ կազմը, թե պաշտպանության նախարարությունը որպես քաղաքական դիրքորոշում պետքա, հա, կան արգելված է սելֆոն ունենալը, սմարթֆոն ունենալը, չգիտեմ, այս մեկ են մեկ, բայց փաստ էնա, որ զորքը տանում է այդ, միշտ էլ եղել է, բոլորի մոտ էլ է հեռախոսներ եղել, մեկի մոտ սովորական, մեկի մոտ սելֆոն է եղել, բայց հիմա նամանես 21-րդ դարի ես արհեստական բանակցության դարաշրջանում պաշտպանության նախարարությունը պետքա քաղաքական դիրքորոշում արտահայտի սմարթֆոնների հետ կապված, պետքա հավաքագրել բոլոր հեռախոսները, պետքա կոդավորել բոլոր քարտերը, որոնք որ զորքը ունի։ Եթե մենք զորքին տրամադրում ենք կոդավորված քարտեր հենց ՊՆ-ում, ՊՆ ծառայում, ՊՆ կարիքների հոգը, այո, զինված ուժերի գործադրում, եթե մենք զինված ուժերի մեր ժամկետային զին ծառայողներին տրամադրում ենք քարտեր, այդ ամսական փոխհատուցումները, հա, դրամական փոխհատուցումները տրամադրելու համար պետ բյուջեից, ապա մենք պետքա նաև տրամադրենք քարտեր։ Այդ հեռախոսները, որ զորքը ունի, արդյոք անցել է բոլոր ինստանցիաներով։ Արդյոք գաղտնի մասը գիտի, թե ու մոտ ինչ հեռախոս կա։ Արդյոք մեր հակահետախուզությունը տեղակա, ինչ կոդի հեռախոս կա այդ զորամասում։ Ես վստահ եմ, որ չէ։ Իսկ սա ամբողջությամբ արտահոս կա։ Մենք գիտենք, հեռախոս անջատած կարող են գաղտնալ լսել, հեռախոս անջատած կարող են մեսիջներ փոխանցել։ Հելիք չի մի հատ սովորական հեռախոս, մի հատ էլ սմարթֆոն, հա, ու որ փոխանակ դու դա օգտագործես ավելի հզորանալու համար, երկու գիրք ավել կարդաս ռազմա։ Ես միջև հիմա պահում եմ իմ ուսումնական զորամասի տետրերը, որոնցով ինձ սովորացրել են, թե ես իմ զենքից ոնց կրակեմ, ու պարբերաբար անկեղծ եմ ասում, թերթում եմ։ Հիմա ավելի զարգացել է, նաև ինտերնետով են կարդում, հակառակորդին ինձ զենք ձեռք բերեց, մենք ինձ զենք, սա ինչ բալանսի է բերում, բայց այդ զորքը դա է անում։ Չէ, դա չի անում, զորքը էսի ինչ է, ինչով է զբաղված։ Շատ են ասում, որ զորքի պարապ մնալու խնդիր ունենք։ Այո,
Այո, մենք ունենք պարապմնալու խնդիր։ Եթե ինքնասպանության սպանության դեպքերը գալիս են այդ ինչ որտեղ այդ պարապմնալը։ Այո, պետքա խստագույնս, այսինքն եթե զորքը ժամանակ ունի, մտնի այդ հավելվածների մեջ, բարեր, բարի, երկեր, երկի, չգիտեմ, մեկը մի հատ վիդեո է տեսել, բան sense դարակը բացում է, լցրած այդ շոկոլադները եւ այլն, ինչ որ ռոմանտիկ երկի տակ։ Այդ դու զինվոր ես թե ինչ։ Ես չեմ հասկանում։ Այստեղ ուղղահայաց հարաբերությունը այստեղ չկա հորիզոնական, այսինքն լիբերալիզացիա բանակում դա կտանի կործանման։ Ինչ գիտենք այդ բանում, հա, Իսրայելում, Միացյալ Նահանգներում պես լիբերալ բանակ է, հա, հրաման է, կատարելու ես կամ ոչ, չես կատարում, կնում ես համապատասխանվել, քո պատիժը կնում ես։ Այո, իհարկե, խոսքը չի վերաբերում արժանապատվությանը, մարդկային որակների ոտնարում, հենա ներքին ծառայության կանոնագիրքը հստակ սահմանում է։ Ես այն օրը մտել եմ Arlis.gt-ի եւ ներքին ծառայության կանոնագիրք Ctrl F-ով Poisk եմ տվել արժանապատվություն բառը։ 11 պունկտով վերելա, կետով վերելա արժանապատվությունը, որտեղ սահմանումա, որ զին ծառայողի նկատմամբ չպետք է իրականացվեն արժանապատվությունը, զինվորական եւ մարդկային արժանապատվությունը ոտնահարող պատիժ չպետքա կրի։ Չպետքա զինվորը կատարի այն հրամանները, որոնք ոտնարում են իր արժանապատվությունը, եւ այսինքն արժանապատվությունը պաշտպանվում է սահմանադրությամբ։ Այսինքն այստեղ լիբերալիզացիայի մասին խոսելը անիմաստ է։ Մենք չենք գնում Հինգաստանի հյուրանոցում, մենք չենք գնում Հինգաստանի հյուրանոցում ապրելու, որ մի հատ էլ դուրս եցեն, ասեն, sorry, this is a security ban, housekeeping service։ Այո, դու էլ պետքա քո տարածքը մաքրես, դու պետքա քո ամանը լվանաս, դու պետքա քո հագուստը լվանաս, պետքա խստագույնս դատա պատժվեն այն օղակի հրամանատարական կազմը, կրծեր օղակից միջև վերին, որոնք որ չեն կատարում օրակարգով նախատեսված գործողությունները։ Զորքը պետքա ժամ սլաքի ուղությամբ աշխատի, այսինքն ոնց որ ժամ սլաքը աշխատում է, վարկյան առ վարկյան, ռոպե առ ռոպե, պետքա տենց աշխատի։ Ազատ ժամանակ եղավ իրան, որը որ նախատեսված չի իր հանգստանալու համար, կարիքները հոգալու համար, իր արտաքին տեսքը կարգի բերելու համար, լուրերը լսելու համար, ինքնակրթվելու համար, այդ ձորքը դատապարտված է։ Այդ ձորքը դատապարտված է։ Մենք ունեցել ենք խնդիրներ այն զորամասերում, որտեղ որ կարգ ու կանոն չի եղել։